Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, առաջիկա մեկ ժամվա ընթացքում պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին, խնդրեմ։ Առաջին հարց Ազատություն ռադիոկայանը։ Երկու հարց ռուսաստանյան այցի հետ կապված։ Արդյոք Ռուսաստանի փոխվարչապետի հետ քննարկվեց ԵԱՏՄ-ին սահմանափակումները, որոնք Հայաստանի նկատմամբ կիրառվում են, Հայաստանի արտադրանքների նկատմամբ, եթե այո, ինչու չհաջողվեց հասնել փոփոխության, որովհետև կարծես թե ոչ մի բան չի փոխվել և ուզում եմ հարցնել նաև Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող վերջին իրադարձություններից։ Իրավապահները նրան բերման ենթարկեցին, տարածեցին տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչ մոտեցմամբ են աշխատում, կալանավորվեց։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, ձեզ գոհացրեց այն, ինչ արեցին իրավապահները, և արդյոք դուք համարում եք, որ ձեր նախընտրական խոստման առնվազն մի մասը, նրան բանտ նետելը, կատարված է, հիմա մնում է ունեզրկման պրոցեսը իրականացնեք։ Շնորհակալ եմ հարցերի համար։ ԵԱՏՄ-ի հետ կապված Ռուսաստանի Դաշնության կառավարության ղեկավարի հետ ունեցել ենք բաց, անկեղծ, բարեկամական քննարկում, ձեռք են բերվել մի շարք պայմանավորվածություններ, այդ պայմանավորվածությունների մանրամասները չեմ կիսի այս պահին, սպասելով, որ դրանք իրականություն դառնան, որպեսզի դուք բոլորդ տեսնեք։ Ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, իրավապահները գործում են իրենց լիազորությունների շրջանակներում և Հայաստանի Հանրապետությունը գործում է իր լիազորությունների շրջանակներում, այդ թվում Հայաստանի Հանրապետության ժողովրդի տված մանդատի շրջանակում։ Այսինքն ձեր նախընտրական խոստման մի մասը արդեն համարում եք իրականացված ձեր ընտրողներին։ Նախընտրական իմ խոստումները կհամարեմ իրականացված, եթե, ինչպես և խոստացել եմ, ամբողջ թալանվածը բոլորի հատիկ մինչև վերջ հետ բերվի և տակը մնա այն, ինչին որ ձեզ հայտնի շրջանակները արժանի են։ Այդ ժամանակ կհամարեմ, որ իմ նախընտրական խոստումը կատարված է։ Հաջորդ հարցը։ Այն ժամանակ, երբ որ մարտի 1-ի գործով պատասխանատուները ենթարկվեն պատասխանատվության, այն դեպքում, որ խարդախությամբ և գցելով հարստություն կուտակածները ենթարկվեն պատասխանատվության, ոչ, չեմ համարում, որ իմ նախընտրական խոստումները կատարվել են։ Պարոն վարչապետ, շարունակելով Ծառուկյանի թեման, քարոզարշավի ընթացքում դուք Ծառուկյանին ուղղված հետևյալ խոսքերն եք ասում. «Գլուխդ պատին կտաս, սաղին չոքացնելու բերելու ենք պատասխանատվության, Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել ա, ես քեզ ասում եմ»։ Եվ ձեր այս հայտարարությունից, հրապարակային սպառնալիքից հետո մենք տեսնում ենք, որ ԱԱՑ-ականները գնում են կանգնած, ոչինչ չանող, ժպտացող Գագիկ Ծառուկյանին թևերից բռնում են և գցում են հատակին։ Սրանով դուք ի՞նչ ուղերձ եք փոխանցում հանրությանը, մյուս անձանց, ի՞նչ եք ուզում դուք սրանով ասել, որովհետև մեր տեղեկություններով այդ տեսարանը եղել է այն ժամանակ, երբ որ ԱԱՑ-ն մտել է Ծառուկյանի առանձնատուն, իսկ ձերբակալումը եղել է դրանից 12 ժամ անց։ Եթե դա ձերբակալման բուն պրոցեսը չէր, ապա այդ տեսարանը ինչի էր բեմադրվում, սրա ուղերձը, մեսիջը հանրությանը ո՞րն է, պարոն վարչապետ։ Եվ Ծառուկյանի կենդանիների այդ թեման 2000-ականներից, եթե չեմ սխալվում, մամուլում շրջանառվում է, բայց գոնե ձեր իշխանության օրոք դա հայտնի էր 2020 թվականից, երբ որ ԱԱՑ-ն ընտրակաշառքի գործով մտավ, կադրեր հրապարակվեցին, նաև այդ խրտվիլակներից, կենդանաբանական այգուց, ավելին 2024 թվականին մի բլոգեր միլիոնանոց լսարանով մտավ, այդ ամեն ինչը նկարահանեց։ Քննչական կոմիտեն քրեական վարույթ հարուցեց, բայց հետո գործը տեղից չէր շարժվում, ինչքան հարցնում էինք, ասում էին զարգացումներ չկան։ Եվ հիմա այսպիսի կարծիքներ կան, քննադատություններ ձեզ ուղղված, պարոն վարչապետ, որ գիտեիք, չէիք դա օգտագործում և պահում էիք որպես մահակ ընդդիմախոսների, ընդդիմադիրների նկատմամբ և քաղաքական նպատակահարմարության պայմանավորված դա օգտագործում եք։ Ինչպե՞ս կմեկնաբանեք այս ամենը։ Բանեմ հետևյալ կերպ, որ ինչպես ասել եմ, 8 տարի մենք ստիպված ենք եղել պայքարել այդ թվում դատաիրավական մաֆիայի դեմ, և այն մարդիկ, ովքեր չեն ենթարկվել, և այդ գործերը, որոնք պատշաճ ընթացք չեն ստացել, պատշաճ ընթացք չեն ստացել, այդ թվում հանցավոր պայմանավորվածությունների պատճառով, և մարդիկ շարունակել են իրենց արտոնյալ զգալ եւ դատաիրավական համակարգը այդ թվում նորմալ չի գործել։ Հիմա Հայաստանի ժողովրդի եւ կառավարության ակնկալիքն է, որ դատաիրավական համակարգը նորմալ գործի, որպեսզի դա նաեւ նրա մասին է խոսում, որ մինչեւ հարցերը չեն հասնում համաժողովրդական քաղաքական մակարդակի, ինչ որ խնդիրներ շարունակում են տենց տեղապտույտի վիճակում հայտնվել։ Օրինակ, ասում են, որ քաղաքական հետապնդում, ես ասում եմ, որ ընդհակառակը տեղի է ունեցել մինչև վերջերս քաղաքական չհետապնդում, որովհետև այդ թվում պետական համակարգում գործող շոշափուկները նախորդ քաղաքական իշխանությունների պրոտեկցիոն պայմաններ են ստեղծել շատերի համար։ Եւ դրա վերջը պետքա տրվի, եւ դրա վերջը պետքա տրվի այդ թվում ժողովրդի տված մանդատով։ Գիտեք, իսկ առաջին հարցի հետ կապված։ Երկու հարցի հետ կապված է։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Արման։ Պարոն Փաշինյան, նորից պետք է անդրադառնամ Գագիկ Ծառուկյանի ձերբակալությանը, այդ դրվագներին։ Օրինակ, դուք որ այդ տեսնում եք, ինչ եք զգում։ Այսպես մարդը կանգնած է, աշխատակիցը սենց խփում է, հա, այդ այն տրամաբանության մեջ է, որ պառկեցրեք գետին, ձեր նախորդ հրահանգները փռեք ասֆալտին, պառկեցրեք գետին, որ ձեր հոգին փառավորվի դրանից։ Սա մեկ հարց եւ պարոն Փաշինյան, Բայրամովը էլի խոսել է սահմանադրական փոփոխությունների մասին եւ եթե չհանենք տարածքային պահանջները, այսպես ասած, չակերտավոր սահմանադրությունից, խաղաղության պայմանագիր չի կնքվելու։ Ի վերջո սահմանադրության տեքստը թեև նախարարն ասել էր, որ մարտին կհրապարակվի, մինչեւ հիմա մենք այդ տեքստը չենք տեսել։ Ինչ եք պատրաստվում անել, երբ է լինելու այդ տեքստը, երբ ենք տեսնելու եւ երբ են այդ Ադրբեջանի ասած փոփոխությունները տեղի ունենալու։ Կարողանալու եք դա անեք, եթե չունեք սահմանադրական մեծամասնություն։ Ես ձեզ համար նորություն ունեմ, ես ձեր նկարագրած տեսարանները չեմ տեսել, որովհետև դրանք ինձ չեն հետաքրքրում։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ես ձեր նշած տեսարանները չեմ տեսել, ընդհանրապես գաղափար չունեմ, թե ինչի մասին եք խոսում, դրանք ինձ հետաքրքիր չեն։ Իսկ ինչ վերաբերվում է ասֆալտին փռելու եւ ոչ միայն փռելու հրահանգներին, այդ հրահանգները տրվել են շատ վաղուց եւ հարցը թե ինչու այդ հրահանգները մինչեւ հիմա չեն կատարվել։ Այսինքն հարցը տեղ է, ինչու այդ հրահանգները նախկինում չեն կատարվել։ Ինչ որ ասել եմ, ասել եմ, ինչ որ ասել եմ, պետք է դառնա իրականություն, որովհետեւ այդ թվում են պատճառով, որ Հայաստանի ժողովուրդը քվեարկել է դրա օգտին եւ դրա օգտին է քվեարկել։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանից հնչող հայտարարություններին, մենք շարունակելու ենք աշխատել խաղաղության հետագա ինստիտուցիոնալացման վրա եւ ես ասել եմ, որ նախկինում էլ ասել եմ, հիմա էլ ասում եմ, մենք արտաքին քաղաքականության ոլորտում Հայաստանի ներքին կյանքին վերաբերվող հարցեր չենք քննարկում, սահմանադրության փոփոխության օրակարգը ներառված է Հայաստանի Հանրապետության կառավարող մեծամասնության նախընտրական ծրագրում եւ դա փաստ է։ Այսինքն նախընտրական ծրագրում արձանագրված է նոր սահմանադրության ընդունման անհրաժեշտությունը եւ ժողովուրդը քվեարկել է 726,000 մարդ քվեարկել է դրա օգտին։ Այլ բան, որ խորհրդարանում ուժերի հարաբերակցությունը զուտ սովորական սահմանադրության փոփոխության տրամաբանությամբ այնպիսին չէ, որ դա մեզ հայտնի մեխանիզմով իրականացվի, բայց այդ օրակարգ կա, դա նախընտրական պարտավորություն է, մենք պետք է դիրքավորվենք, վերլուծենք իրավիճակը եւ դիրքավորվենք այդ թեմայի շուրջ։ Կհրապարակենք պատեհ առիթով։ Դե այն ժամանակ ինչ հապաղումը նրանում էր, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամները, երբ որ մենք քննարկում ունեցանք, նրանցից շատերը ունեին առաջարկներ, եւ մենք հասկացանք, որ այդ առաջարկները, քանի որ նախընտրական շրջան է մոտենում, հանդարտ աշխատանքային պայմաններում չենք կարողանալու քննարկենք, եւ որոշեցինք, որ առաջարկների ժամկետը հետաձգենք մինչեւ ընտրություններից հետո, որպեսզի այդ առաջարկները հանդարտ պայմաններում կարողանանք քննարկել, չստացվի, որ առանց պատշաճ քննարկումների ներթիմային ինչ որ տարբերակ է հրապարակվել։ Հիմա այդ ժամկետը առաջարկների ներկայացման սպառվել է, առաջարկները քննարկվել են, վերջին անգամ, երբ որ մենք խոսում ենք, մի առաջարկ է, եթե չեմ սխալվում, մնացել, որի շուրջ պետք է որոշում կայացնենք, որից հետո կհրապարակենք տեքստը։ Կոնկրետ ժամկետներ հիմա չեմ ասի, նկատի ունեմ, բայց մինչև տարվա վերջ կհրապարակենք։ Շնորհակալություն, Հանրային հեռուստաընկերություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, թեման շարունակելով, հետաքրքիր է ինչ զարգացումներ կան սահմանազատման գործընթացում, մինչև տարեվերջ որևէ կոնկրետ արդյունք ակնկալում եք, թե չէ։ Բայրամովը խոսել էր նաև անկլավային գյուղերի խնդիրները լուծվելու հնարավորության մասին, թեպետ կարծեք թե ժամկետ չէր նշել։ Սահմանազատման հետ կապված են ինչ տեղի է ունենում, դա հրապարակային կոմունիկացվում է, այսինքն եթե հաղորդակցություն չի եղել պաշտոնական, նշանակում է որևէ նոր զարգացում չկա։ Ինչ վերաբերում է անկլավների թեմային, էքսկլավ անկլավի թեմային, դրա մասին ես խոսել եմ, այդ թվում նախընտրական շրջանում, եւ մենք պետքա բոլոր կիսատ մնացած հարցերը լուծենք, եւ էլի ասում եմ, ուզում եմ հիշեցնել, որ մենք նույնպես այդ թեմայով մեղմ ասած շահագրգռություն ունենք, որովհետև Արծվաշեն գյուղը էքսկլավային կարգավիճակով գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք է Հայաստան համաձայն 1991 թվականի Ալմաթայի հռչակագրով արձանագրված սկզբունքների։ Այսինքն, եթե օրինակ ես հիմա ես չեմ կարող հայտարարել, որ մենք անկլավների, էքսկլավների թեմայից հրաժարվում ենք կամ կարող ենք հրաժարվել։ Ոչ, մենք պետքա գնանք եւ այդ հարցին լուծում տանք, ինչպիսին կլինեն լուծումները, այդ արդեն քննարկման հարց է։ Ես ուզում եմ նաև հետևյալը ասել, որ մենք այդ հարցը տեղափոխել ենք մի հարթություն, որ այդ թեմայի շուրջ լրացուցիչ նյարդ, այդ թվում արտաքին օգտագործմամբ չկիրառվի։ Հարցը կա, հարցը պետքա հասցեագրվի։ Այն համաձայն 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի եւ այն քարտեզների, որոնք դրվում են սահմանազատման հիմքում։ Չէ, դե տեսեք հիմա ինչ կա տարբերակ, այդ խնդրի լուծման երկու տարբերակ կա։ Տարբերակ 1, որ տարածքը որևէ անկլավի կամ էքսկլավի, էքսկլավային կամ անկլավային կարգավիճակով մնում է, շարունակում է մնալ այն երկրի տարածք, որին դե յուրե պատկանում է, կամ մենք պայմանավորվում ենք եւ տարբերակներից մեկը, օրինակ, այդ համարժեք տարածքները սահմանի երկայնքով համարժեք տարածությամբ, այսպես ասած, փռում ենք կամ կոնկրետ տեղանքներով իրականացնում ենք փոփոխություններ։ Այսինքն դրա պրոցեդուրաներն էլ են նախատեսված եւ Հայաստանի օրենսդրությամբ եւ սահմանադրությամբ սահմանված կարգով մենք պետքա բան անենք, պետքա այդ թեմային անդրադառնանք։ Իմիջիայլոց ուզում եմ ասել, որ հետեւյալ խնդիրը կա, նաև ուզում եմ ուշադրություն հրավիրել, ես օրինակ այդ նրբությունը չէի նկատել, բայց աշխատանքի ընթացքում այդ նրբությունը նկատեցիք, որ օրինակ Ադրբեջանի դրամի եւ անձնագրի քարտեզների մեջ Արծվաշենը որպես անկլավ արձանագրված է։ Սա շատ կարևոր նրբություն է։ Սա շատ կարևոր նրբություն է եւ կարծում եմ մենք էլ պետք է հայելային նույն մոտեցումը ցուցաբերենք, որ เป զի Ալմաթայի հռչակագրով համապատասխան քարտեզների նկատմամբ ճշգրիտ վերաբերմունք ցուցաբերենք, որովհետեւ դա է բխում այն պայմանավորվածություններից եւ նախաստորագրված համաձայնագրի տեքստից, որը մենք ոչ միայն ստորագրել ենք, այլև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից այն փաստացի ընտրություններով արժանացել է հավանության։ Շնորհակալություն։ Բայց այս նրբությունը համոզված եմ, որ Հայաստանում ես օրինակ ընդամենը մի ամիս առաջ եմ դրա մասին իմացել, կամ ամիս ու կես առաջ եմ դրա մասին իմացել, որ օրինակ Ադրբեջանի դրամի վրա, որտեղ Ադրբեջանի քարտեզը արտահայտված է, Արծվաշենը առանձին նշված է ուրիշ գույնով, որպես Ադրբեջանին չպատկանող տարածք։ Նույնն էլ անձնագրերի մեջ է, այդ նույն կերպով արտահայտված։ Այսինքն դե յուրե չպատկանող։ Հիմա ես չգիտեմ, ենթադրում եմ այնտեղ մարդիկ էլ են նույնիսկ ապրում։ երևի։ Շատ հստակ տեղեկություն չունեմ, բայց սա փաստ է, որը շատ էական է, այդ թվում մեր քաղաքականությունները եւ վերաբերմունքները եւ դիրքորոշումները մշակելիս։ Որովհետեւ մենք պետք է հասկանանք նաեւ, որ սա կարևոր նրբություն ունեցող հարց է, որը հետեւյալն է ազդարարում։ Մենք պետք է ոչ թե առաջնորդվենք այն տրամաբանությամբ, որ ով ինչ բան է արել, առել է վերահսկողության տակ, այդ նշանակում է իրան է պատկանում, այլ մենք պետք է առաջնորդվենք խաղաղության համաձայնագրի տրամաբանությամբ։ Այն ինչ որ դե յուրե համաձայն քարտեզների, հերթապահություն անցած քարտեզների, այսինքն դե յուրե Խորհրդային Միության վերջին նշանակության քարտեզների, որը ում պատկանում է, այդ տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք։ Այլ բան, որ այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգում, որը արդեն ունի պարտադիր իրավական ուժ երկու երկրներում, մենք կարող ենք համաձայնությամբ սահմանի օպտիմալացումներ իրականացնել։ Օրինակ, հիմա երկուսս էլ ունենք նման իրավիճակ։ Օրինակ, մենք էլ ունենք նման իրավիճակ, երբ որ դեպի մեր բնակավայրեր գնացող ճանապարհը անցնում է Խորհրդային Միության անկլավային տարածքի միջով, իրանք էլ ունեն նման իրավիճակ, որ եթե որ իրանց գյուղեր տանող, ընդ որում մի քանի, 4-5 գյուղ տանող ճանապարհը անցնում է Հայաստանի այդպիսի տարածքով։ Ընդ որում ստեղ նրբությունն է նա, որ դրանք իրավիճակներ են, որովհետև ասենք օրինակ Ադրբեջանի դեպքում կարող է պարզվի, որ այդ գյուղերը կարող են ընդհանրապես կտրվել եւ ոչ մի ճանապարհ չունենալ։ Այսինքն սրանք իրավիճակն են, հասկանում եք, խաղաղության տրամաբանությունը ուրիշ բան է, կոնֆլիկտի տրամաբանությունը ուրիշ բան է։ Եթե մենք գնում ենք կոնֆլիկտի տրամաբանությամբ, կոնֆլիկտի տրամաբանությունն է նա, որ ով ինչ վերցրեց, իրանն է։ Բայց մենք հրաժարվել ենք այդ տրամաբանությունից։ Մենք ասում ենք, այն ինչ որ 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա, ես դրա մասին տասնյակ անգամներով խոսել եմ, այդ թվում նաև նախընտրական շրջանում քաղաքացիների հարցերին ի պատասխան անդրադարձել եմ։ Հայաստանի անկախ հանրապետությունը ճշգրիտ տարածքը, ճշգրիտ նույնական է խորհրդային հայկական ԽՍՀ տարածքի հետ, 29743 քառակուսի կիլոմետր, Ադրբեջանի տարածքն էլ ճշգրիտ նույնական է խորհրդային Ադրբեջանի տարածքի հետ։ Եվ ընդ որում այդտեղ ուզում եմ այդ նրբությունը նկատի ունենաք, որովհետև այդ թվում Խորհրդային Միության հանրագիտարաններում, տարբեր հանրագիտարաններում Ադրբեջանի տարածքի չափը փոխվում է։ Ինչի հետ է կապված դա։ Կասպից ծովի մակարդակի հետ է կապված, որովհետև հիմա էլ Կասպից ծովը բարձրանում իջնում է եւ բարձրանալ իջնելու հետ կապված Ադրբեջանի տարածքը փոխվում է։ Բայց խոսքը սահմանի մասին է, որը եղել է Խորհրդային Միության ժամանակ, խոսքը նաև անկլավային տարածքների մասին է, որը Ադրբեջանում էլ, Հայաստանում էլ եղել են։ Այս հարցերը մենք խաղաղության տրամաբանությամբ պետք է հասցեագրենք առանց իրար համար պրոբլեմներ ստեղծելու։ Բայց եթե կգանք որևէ լուծման, եթե կգանք այնպիսի լուծման, որը ժողովրդի կամարտահայտման կարիքը կունենա համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, այդ հարցն էլ բնականաբար ժողովրդին կդիմենք մենք հարցով, եթե լինի այն դեպքը, որ դա Հայաստանի օրենսդրության համաձայն պետք է նման ընթացակարգերի բերի։ Շնորհակալություն, հաջորդ հարցը իրականում Շնորհակալություն, պարոն Փաշինյան, դուք խոսելով Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող զարգացումներից, ասացիք, որ այդ հրահանգները նախկինում էլ են, հա, տրված եղել, ուղղակի պատշաճ չեն կատարվել, ճիշտ եմ հասկացել ձեր ասածը, եթե հա, նախկինում բազմիցս այդ հրահանգները եղել են։ Այնուամենայնիվ, որովհետև նախկինում եղել են։ Այնուամենայնիվ, տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ հնչող տեսակետը այն է, որ եթե Գագիկ Ծառուկյանը չմասնակցեր ընտրական գործընթացներին, չպայքարեր իրենց խոսքերով մանդատագողության, ձայների գողության հետ կապված, ապա տեղի չէր ունենա այն զարգացումները, որոնց ականատեսը հանրությունը այս պահին ականատես է լինում, նաև քննադատություններ կան կապված, թե եթե Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ է հարուցված քրեական գործը, ինչ կապ ունեն այդտեղ կենդանիները, որից մեկին տեղափոխելիս քնեց չարթնացավ և պահանջում են, որպեսզի պատշաճ պատասխանատվության ենթարկվող լինի, նաև 70-ից ավելի, հա, նրան և նրա հետ փոխկապակցված անձանց օբյեկտներում կատարված խուզարկություններից հետո կապարակնքվել են և բազմաթիվ քաղաքացիներ ըստ էության պարապուրդի են մատնված, ինչ է լինելու նրանց ճակատագիրը, ինչպես է պետությունը այս պարագայում դրանց հետ կապված լուծելու։ Սա որպես առաջին հարց։ ԵՒ պարոն Փաշինյան, դուք հայտարարել եք, որ իրավիճակը Ալեն Սիմոնյանի հետ կապված նոր է, որ նա չի վերցնելու պատգամավորական մանդատը, ընթացքում կհասկանաք, հիմա ինչ որ նոր զարգացում կա, ինչ է լինելու Սիմոնյանի քաղաքական, հա, ճակատագրի հետ կապված և նաև կառավարության կազմի հետ կապված հարցին ի պատասխան ասել էիք, որ ըստ էության մեծ փոփոխություններ նախատեսված չեն, բայց որոշակի տեղեկություններ այնուամենայնիվ կան որոշ նախարարների հնարավոր չվերանշանակման մասին, դրանցից մեկը ԲՏԱ նախարար Մխիթար Հայրապետյանն է, արդյոք նա կվերանշանակվի, թե ոչ։ Մխիթար Հայրապետյանը քննարկումների արդյունքում ինքը չի ցանկացել շարունակել գործունեությունը կառավարության կազմում։ Ալեն Սիմոնյանի քաղաքական ճակատագրի մասին խոսք չի կարող լինել, որովհետև խոսքը քաղաքական ճակատագրի մասին չի, խոսքը հետագայում նրա ներգրավվածության ձևաչափի մասին է։ Հիմա քննարկում ենք, մտածում ենք, լուծումներ կլինեն, դրա մասին կտեղեկացնենք։ Ինչ վերաբերվում է Գագիկ Ծառուկյանի հետ կապված իրավիճակին, եթե ես չեմ սխալվում, իսկ կարող եմ սխալվել, որովհետև շատ մանրամասն չեմ տիրապետում, քրեական գործը, որով գործընթացները հիմի տեղի են ունենում, հարուցվել է դեռևս 2025 թվականին օտարերկրյա ներդրողի դիմումի հիման վրա։ Եթե ես չեմ սխալվում, ինչքան գիտեմ, ինչքան հասկանում եմ, հենց դա է տեղի ունեցել և նրբությունը դա է։ Օտարերկրյա ներդրողի դիմումի հիման վրա։ Եվ այդ դիմումը վերաբերվել է նրան, որ, այսինքն, քննչական կոմիտեն, ինչքան գիտեմ, հաղորդագրություն, այսինքն, տեսա լուրերում, որ հաղորդագրություն է տարածել, բովանդակությունը կիսել է։ Ես շատ մանրամասներ, քանի որ չգիտեմ, կարող եմ սխալվել, դրա համար չեմ վերարտադրում։ Ասում են, այդ գործով հենց Գագիկ Ծառուկյանն է տուժող եղել։ Գագիկ Ծառուկյանն է տուժող եղել, ինքը դիմել է իրավապահ մարմիններին։ Բա եթե տուժող ա եղել, ինչի՞ չի դիմել իրավապահ մարմիններին։ Կենդանիների հետ կապված, եթե կա մարդ, որը պետք է պատասխանատվություն կրի, կկրի, ինչքան գիտեմ, քննություն ա նշանակված։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Հանրային ռադիո։ Պարոն վարչապետ, վաղվանից դուք մեկնում եք արձակուրդ, խնդրում եմ տեղեկացրեք էլի որտեղ եք անցկացնելու, երկրում եք լինելու թե չէ, և ինչպես եք պատկերացնում հետագա աշխատանքը խորհրդարանի հետ, որը սկսվելու է արդեն օգոստոսի 3-ից, և վերադառնալով Ադրբեջանի արտգործնախարարի հայտարարություններին, Հաջիևը նաև հայտարարել է, որ խաղաղության պայմանագիրը ադրբեջանական կողմը վերջնականացրել է ամբողջությամբ, հայկական կողմում արդյոք այս աշխատանքը համընթաց է։ Կներեք, ի՞նչն է վերջնականացրել։ Երկուսը վերջնականացրել ենք, դրա համար էլ նախաստորագրվել է, որ չվերջնականացնեինք, չէր նախաստորագրվի։ Ինչ վերաբերվում է արձակուրդին, արձակուրդը, այո, վաղվանից արձակուրդի եմ, արձակուրդի մեջ եմ, պլանավորում եմ անցկացնել Հայաստանում, բայց իհարկե կլինեն որոշ հարցեր, այդ թվում տարածաշրջանային, որի հետ կապված ես ամենօրյա ներգրավված կլինեմ ըստ անհրաժեշտության, և մյուս հարցը Օգոստոսի 3-ից խորհրդարանի հետ աշխատանքը ինչպես է պատկերացնում։ Դե, սահմանադրությամբ նախատեսված ձևով։ Մնացածը տեղում կերևա։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Ժողովուրդ։ Վարչապետ, նորից անդրադառնանք պարոն Ծառուկյանին։ Ես մեջբերեմ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի մտահոգությունը, որովհետև իրենք նշել էին, որ մարդու իրավունքները պաշտպանը մտահոգված է, որովհետև անհամաչափ ուժ է կիրառվել, ֆիզիկական ուժ, այն պարագայում, երբ այդ մտահոգությունները վերջինս ի սկզբանե ցուցաբերել է, որևէ դիմադրություն չի եղել, կիրառվել են ձեռնաշղթաներ, որոնք եղել են անձի դաստակների չափից փոքր։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը նշում է, որ որևէ ձևով չէր կարող իրավապահ մարմինները այդպիսի ձերբակալություն իրականացնել։ Ես հիշեցի 2008 թվականին, երբ ձերբակալեցին Սասուն Միքայելյանին եւ նաեւ մի որոշ ժամանակ հետո ձեզ, բայց կարծես թե նույն ձևով չէին վարվում, կար ձերբակալություն, բայց այդ տապալել գետնին եւ այլն չիրականացվեց։ Ուզում եմ հասկանալ 2018 թվականի հեղափոխությունից հետո, երբ ամեն ինչ արվում էր, որ նման դեպքերը չկրկնվեն, լիդերների հետ կապված այդպիսի դեպքեր տեղի չունենան, որքանով էր ճիշտ այս ձերբակալությունը ձեր տեսանկյունից, որտեղ դուք էլ եք եղել նաեւ ձերբակալված, ինչպես նաեւ կուզեմ ձեր թիմից մի հարց խնդրել մեկնաբանեք։ Տեղեկություններ կա, որ Արայիկ Հարությունյանի հետ կապված ձեր շատ մտահոգիչ տեղեկություն է զեկուցվել, ինչի համար որոշում է կայացրել նրան չվերանշանակել, Ալեն Սիմոնյանի ճակատագրին արժանացնել, քաղաքական կապիտալի տալ իրեն եւ ուղարկել, չգիտեմ, գուցե ազգային ժողով աշխատանքի։ Որքան են այս տեղեկությունները իրական եւ ինչ տեղեկություն է զեկուցվել ձեզ Արայիկ Հարությունյանի մասին, որի պատճառով նման որոշում եք կայացրել կամ չեք կայացրել, խնդրում եմ հանրությանը թափանցիկ տեղեկություն տաք, որովհետեւ մշտապես նշել եք, որ ձեր քաղաքական ուժը հանրության հետ թափանցիկ է աշխատում, որևէ տեղեկություն չի թաքցնում։ Շնորհակալ եմ։ Ինձ որևէ տեղեկություն Արայիկ Հարությունյանի հետ կապված չի զեկուցվել։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանին, մենք հարգանքով ենք վերաբերվում ՄԻՊ ինստիտուտին եւ կարծում եմ իրավապահ մարմինները կծանոթանան եւ իրենց արձագանքը եւ կձևավորեն եւ իրենց դիրքորոշումները կարտահայտեն։ Մի հատ էլ հարց կար, չէ՞։ Դե ասեցի արդեն։ Գիտեք ինչ, 2008 թվականի հետ կապված, այդ թվում մարդու իրավունքների Եվրոպական դատարանում արդեն կան վճիռներ եւ պետք է առաջնորդվել այդ տրամաբանությամբ։ Ես ասացի, որ ինձ տեղեկություններ չեն զեկուցվել, ինչը երկրորդ մասի հետ կապ չունի։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Եվրոմեդիա։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, երեկ տարածվեց տեսանյութ, որտեղ ռուս բլոգերները ձեր անունից, հա, զանգահարում են ԵԱՀԿ գլխավոր քարտուղարին, եկեղեցու հետ կապված քննարկումներ են ունենում եւ ազգությամբ թուրք ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը նշում է, որ պատրաստ է աջակցել ձեզ, իմանալով, որ ձեզ հետ է զրուցում, ասում է՝ պատրաստ եմ աջակցել ձեզ կաթողիկոսի հեռացման հարցում։ Նախ ուզում եմ սրա վերաբերյալ ձեր արձագանքը, դիրքորոշումը, արդյոք սա դուք արտաքին միջամտություն չեք համարում, քանի որ օրինակ շատ է խոսվում, հա, ռուսական կողմից արտաքին միջամտության մասին, այս դեպքում հետաքրքիր է ձեր դիրքորոշումը, դուք սա միջամտություն համարում եք, թե ոչ։ Եւ երկրորդ հարցս, շատ է վերջին շրջանում խոսվում իրավապահ համակարգում սպասվող փոփոխությունների մասին, ասում են, որ դժգոհ եք, օրինակ, գլխավոր դատախազի, ներքին գործերի նախարարի եւ այլ պաշտոնյաների աշխատանքից ու պաշտոնանկություններ առաջիկայում կտեսնեք, թե ոչ, եւ խոսվում է նաեւ Արգիշտի Քյարամյանի հնարավոր վերադարձի մասին։ Ինչ որ քննարկումներ այս մասում կա, որոշում ունեք, թե ոչ։ Ոչ, չկա տենց քննարկվում եւ իրավապահ համակարգի հետ կապված ես հարց չունեմ, մանավանդ հաշվի առնելով իրավապահ համակարգի մի հատվածի ինքնավար եւ անկախ աշխատանքի բնույթը եւ այդ լուրերը չեն համապատասխանում իրականությանը։ Ինչ վերաբերում է առաջին հարցին, ինչ որ մարդիկ զանգել են ինչ որտեղ, ասենք, եթե Կտրիճ Ներսյանի անունից հանդես գային, այդ մարդը ուրիշ բան էր ասելու, ասենք, երբ որ տենց ձայնագրություն էլ կհրապարակվի, այսինքն ինչ որ մարդիկ զանգում իմ անունից ինչ որ բան են ասում, հետո ինչ որ մարդ ինչ որ բան պատասխանում է, հետո Հայաստանում ասում են, որ թուրք պաշտոնյան, իսկ կներեք, որ պատրիարքարանի դռները իմ այցի ժամանակ փակել էին Ստամբուլում։ Ինչի ոչ մեկ չասեց Թուրքիայում թուրք պաշտոնյաների աջակցությամբ առաջնորդարանի դռները փակվել էին։ Այդ ժամանակ բոլորը մոռացել են կամ ինչ կապ ունի թուրքը, վրացին, ռուսը, հայը։ Այսինքն այդ բանը, այդ այսպես ասած իբր մի հատ լրացուցիչ էմոցիա է, կամ կարդում ես վերնագիրը, հայ բանը, ասենք օրինակ ըմբիշը հաղթեց թուրք ըմբիշին, վերնագիրը 4 տառաչափ ավելի մեծ, բայց որ ճապոնացուն է հաղթել, դե ափսոս որ հաղթել, այ որ ճապոնացուն պարտվեր, ավելի լավ կլիներ։ Այսինքն դա կներեք, հենց այդ եմ ասում, դա բանի, դա ինքնիշխանությունից զրկող խոսույթ է։ Դա հենց արտաքին գործոնների կողմից Հայաստանում վաղուց ներդրված հայրենասիրության չափանիշը, որ եթե հաղթում է, ասենք ենթադրենք թուրք ըմբիշին հաղթեց կամ ադրբեջանցի, դա ինչ որ առանձնահատուկ իրադարձ, կապ չունի ինչ մակարդակի մրցաշար է։ Բայց որ ասենք ուրիշին հաղթեց, հա դե հաղթեց, հաղթեց։ Դուք նշեցիք թուրք պաշտոնյան, դուք նշեցիք։ Հավել, հենց հավել, ես հավելման մասին եմ խոսում։ Ասում եմ, այդ պրանկերները թող մի հատ է զանգեն Կտրիչ Ներսյանի անունից խոսան, այդ բոլոր պաշտոնյաների հետ, տեսնենք իրանք ինչ կասեն, այդ պաշտոնյաները, հետո կմտածենք դրա մասին։ Իմ ինչ մեկնաբանելու բանն է։ Կամ թող զանգեն Կալուգացի օլիգարխի անունից խոսան։ Կամ Նարեկ ջան, մենք ձեր հարցը լսել ենք, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, հաջորդը Շանթ։ Պարոն վարչապետ, Հայաստանը միաժամանակ խորացնում է հարաբերությունները Արևմուտքի հետ և ռազմավարական հարաբերությունները Իրանի հետ։ Այսօր Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքիանը հայերեն իր ուղերձում կարևորել էր այդ հարաբերությունները։ Երեկ Հայաստանում Իրանի դեսպանը մտահոգություն էր հայտնում TRIP ծրագրի մասով, չնայած նշվեց, որ նաև Հայաստանի կառավարությունը այդ կասկածները փարատելուն ուղղված գործողություններ արել է։ Էլ ինչի անհրաժեշտություն եք տեսնում այս մասով, որպեսզի իրանցիները ունենան վստահություն։ Էլի եմ ասում, TRIP նախագծի շրջանակներում որևէ կոնսպիրացիա չկա։ Հայաստանը պետք է ապաշրջափակվի և տարածաշրջանը պետք է ապաշրջափակվի։ Այսինքն գնացք պետք է գնա գա, ավտոմեքենա պետք է գնա գա, էլեկտրական հոսանքի տարանցում պետք է լինի, հնարավոր է գազամուղեր, նավթամուղեր, խողովակաշարեր, մալուխներ։ Այստեղ մտահոգությունը ո՞րն է։ Մենք թափանցիկ ենք, ցանկացած հարցի կարող ենք պատասխանել և պատրաստ ենք պատասխանել և այս ուղերձն ենք տվել։ Մտահոգությունը մտահոգություն, շատ լավ։ Պետք է ձևակերպել մտահոգությունը ինչի մեջ է, մենք համոզված ենք, որ բոլոր մտահոգությունները կփարատվեն։ Եվ մենք շարունակելու ենք բոլոր մեր գործընկերների, Իրանի Իսլամական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, Վրաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի, Եվրամիության, Կենտրոնական Ասիայի երկրների, Չինաստանի, բոլորի հետ աշխատելու ենք, որովհետև սա գլոբալ նախագիծ է և գնալով հասկանալի է այդ նախագծի արժեքը և նշանակությունը ավելի մեծանում է, և մենք էլ ուզում ենք րոպե առաջ սկսել դրա իրականացումը, րոպե առաջ։ Ինչքան հասկանում եմ, ամերիկյան կողմն էլ է դա ուզում, հիմա պետք է ընթացակարգերը նորմալ ապահովենք, որպեսզի հույս ունեմ այս տարվա մեջ աշնանը արդեն գետնի վրա առաջին աշխատանքները իրականացվեն։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Նյուզը։ Հա, իմիջիայլոց։ Շատ կարևոր է, որ TRIP նախագիծը, TRIP նախագծի իր ոչ ուղղակի, նախագծի շրջանակներում չէ, բայց այդ գործընթացը իրականացնելու արդյունքում մենք Պարսից ծոցից Սև ծով երկաթուղին ենք բացելու։ Եվ Հայաստանի և Իրանի միջև առևտրատնտեսական հարաբերությունների հնարավորությունները էականորեն ընդլայնվելու են։ Իրանի Իսլամական Հանրապետության առևտրատնտեսական հնարավորությունները էականորեն ընդլայնվելու են։ Այսինքն, այստեղ այս դետալները հաշվի առնելով, TRIP նախագիծը, նախագծի իրականացումը անկեղծորեն և ուղղակիորեն բխում է նաև Իրանի Իսլամական Հանրապետության շահերից։ Շնորհակալություն, Նյուզը։ Խոսքից մի քանի հստակեցումներ, որտեղ ձեր պատասխաններում կան այսպես հարցեր առաջացնող բաներ։ Տեսեք, դուք ասում եք Ծառուկյանի հետ կապված պետք է ավելի վաղ այս գործընթացները տեղի ունենային։ Եթե տեղի չեն ունեցել, ինչու իրավապահ բարձր մարմինների ղեկավարները պատասխանատվություն չեն կրել։ Հիմա գնացել են ոմանք հանգստի Սասուն Խաչատրյանը, Արգիշտի Քյարամյանը։ Եթե այդ պատասխանատվությունը չկա, Արդյոք դուք չեք կարծում, որ հիմա Արթուր Պողոսյանը, քննչական կոմիտեի նախագահը, կոպիտ ասած, կաշվից դուրս է գալիս Ծառուկյանին գետին տապալելու համար, որ դուք համարեք, որ նա ճիշտ է աշխատում եւ մնա իր պաշտոնին։ Ինչու պատասխանատվություն չեն կրել, եթե կարծում եք, որ լավ չեն աշխատել նախորդները։ Մեկ, երկրորդը անկլավների հետ կապված։ Ես ուզում եմ հստակ լինի։ Դուք կարծում եք, որ Տիգրանաշենի հարցը հիմա պետք է քննարկման առարկա դառնա այնքանով, որ օրինակ մեր քարտեզից ինքը այսպես դուրս դրվի, կարմիր, ինչպես եք նշում եք Արծվաշենը, իրենց քարտեզում կարմիր այսպես գույնով է նշված, այդպես նշվի մեր քարտեզում արդեն Տիգրանաշենը։ Եվ արդյոք դա նշանակում է, որ արդեն հստակ է, որ փոխանակման հարց է դրված սեղանին։ Եվ հիմնական հարցը, պարոն Փաշինյան, դուք խոսում եք շատ Ծառուկյանից, որ տեղյակ չեք, մի քիչ կասկածելի է, որ դուք այդ տեսանյութը չեք տեսել, բայց ամեն դեպքում այստեղ Ծառուկյանի եւ ձեր հարաբերությունների մասին չէ հարցը։ Դուք ձեր հարաբերությունները ինչպես տեսնում եք, տեսնում եք, բայց արդյոք մեղավոր են այն բոլոր հազարավոր քաղաքացիները, որոնք աշխատում են Ծառուկյանի ընկերություններում, որոնց աշխատանքային իրավունքն է ոտնահարված, որոնք գնում են աշխատանքի, իրենց այդ աշխատավարձով են ապրում եւ հիմա մարդիկ փաստի առաջ են կանգնած ձեր քաղաքական, լավ, իրավական, ինչպես դուք եք նշում, գործընթացների հետևանքով։ Ինչ անեն նաեւ այն քաղաքացիները, որոնք օրինակ այդ ընկերությունների կամ ռեստորանային համալիրներ են, այդ դրանց հետ պայմանավորել են իրենց խնջույքները, քեֆերը այնտեղ անցկացնել եւ հիմա փաստի առաջ են, որտեղ այդ բոլոր ընկերությունները կապարակնքվել են։ Ինչ անեն այդ քաղաքացիները, որոնք կրկնում եմ հազարավորներ են։ Գիտեք, հիմա նույն տրամաբանությամբ նույն ապօրինի գույքի վերադարձի հետ կապված պրոցեսներում այդ նույն հարցերը կարելի է դնել։ Պետք է տեղի ունենա բալանսավորված մոտեցում։ Այն ինչ որ պետք է պետության շահերը, այդ թվում գողացված գույքերը վերադարձնելու համար այդ պրոցեդուրաները պետք է տեղի ունենան։ Բա ինչ անեն այն գործարարները, որոնց գցվել են, որոնց ունեցվածքը իրենց ձեռից առել են։ Եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ ուրիշ քաղաքացիները, որոնց ձեռից առել են։ Գույքը իրենց ձեռից առել են։ Բա ինչ անի քաղաքը, որից հողեր են ապօրինի տարվել։ Բա այդ նույն քաղաքացիների մասին չի խոսքը։ Այսինքն օրինականությունը պետք է տեղի ունենա եւ օրինականությունը պետք է տեղի ունենա տրամաբանության սահմաններում։ Այսինքն բա տենց է, բա ամեն անգամ էլ միշտ էլ տենց փաստարկներ կան։ Բա այդ ժամանակ դուք չեք ստեղ կանգնած հազար, այդքան ասցիք թալան, բա ուրա, բա ինչի հետ չեք բերում եւ այլն եւ այլն, այսինքն մեկ էլ էն էր օգտագործվում մեր դեմ, բա ուրա, հեսա։ Ապօրինի գույքի բռնագանձման բաները, վճիռները հերթով մտնում են օրինական ուժի մեջ։ Այսինքն էդ էլ եմ ուզում, տասնյակ անգամ հարց եք տվել, բա ինչի, էս չի, ինչի, եւ մարդիկ են այդ հարցերը տալիս։ Հայաստանի քաղաքացիներն, ես հստակ ասել եմ, իմ քաղաքական ուղերձի մեջ ոչ մի թաքուն բան չկա։ Իմ ամենամեծ դժվարությունը նախընտրական շրջանում հենց այդ թեմային ա վերաբերվել, որ ինչ են մարդիկ շարունակում մնալ արտոնյալ կարգավիճակում եւ պատասխանատվության ենթարկվում են եւ ենթարկվել են այն մարդիկ, ովքեր մեղավոր են այդ բաների համար եւ կշարունակեն ենթարկվել։ Հիմա այդ պատասխանատվությունն էլ պետք է լինի համաչափ։ Ով ինչի համար ինչ չափով պատասխանատու է, պետք է այդ պատասխանատվությունը կրի, որովհետեւ մարդիկ ուզում են Հայաստանի Հանրապետությունում տեսնել կարգ ու կանոն, ուզում են տեսնել արդարություն եւ արդարադատություն։ Եվ պետք է տեսնեն, ուրիշ տարբերակ չկա։ Ուրիշ տարբերակ չկա։ Այդ թվում սահմանադրության նոր սահմանադրություն ընդունումը, ինչքան էլ փորձ է արվում կապել, եւ այդ թվում այդ պատճառով է համակարգային ձևով փորձ արվում ներքին եւ արտաքին ուժերի կողմից այդ թեման նենգափոխել։ Դրա համար է պետք։ Ամեն մեկը դատաիրավական համակարգում բաներ ունեն, անձեռնմխելի պաշտոններում կոնկրետ իրանց անունով մարդիկ ունեն նշանակած։ Մարդիկ ունեն նշանակած։ Իրենց անձնական դատավորներն ունեն համակարգերում նշանակած։ Այդ թվում պատերազմի եռագլուխ կուսակցության անդամները։ Ու այդ մարդիկ սահմանադրորեն անձեռնմխելի են։ Բա ինչքան ենք մենք ասելու, դե լավ, հա։ Չի կարա տենց բան լինի։ Եվ չի կարա լինի տենց բան, այդ թվում նրա համար, որ ժողովուրդը իմ առաջ կոնկրետ այդ հարցը դրել է, ես պարտավոր եմ այդ հարցի լուծման համար անհրաժեշտ քաղաքական պայմանները ապահովել, իհարկե օրինականության եւ սահմանադրականության շրջանակներում։ Եվ դա պետք է տեղի ունենա։ Եթե դրա համար պետք է քաղաքական պատասխանատու եւ քաղաքական պատասխանատվություն, ես եմ կրում դրա քաղաքական պատասխանատվությունը եւ ես եմ դրա քաղաքական պատասխանատուն, որովհետեւ ժողովուրդը ինձ վրա է դրել այդ պատասխանատվությունը։ Եւ ես այդ պատասխանատվությունը պիտի կրեմ։ Ուրիշ տարբերակ չկա։ Անկլավների մասով է հարցը։ Անկլավների մասով այո։ Այո, կարծում եմ այդպես։ Կարծում եմ այդպես, որովհետև տեսեք, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք բա Ջերմուկի տարածքները, բա եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք պետք է հստակ արձանագրենք, որ եթե մենք գնում ենք այն կանխավարկածով, որ ով ինչ տիրապետում է, ուրեմն այդ իրանն է, այդ նշանակում է Ջերմուկի տարածքների մնացած մեր օկուպացված տարածքների հարցը մենք օրակարգից հանում ենք։ Մենք պետք է գնանք դե յուրե ճանապարհով, այն քարտեզներով, որը դրված է սեղանին, եւ որով մենք արդեն սահմանազատում իրականացրել ենք Տավուշի մարզի հատվածում։ Մենք պետք է գնանք եւ առերեսվենք այդ իրականության հետ, եւ նախընտրական շրջանում էլ ես դրա մասին ասել եմ։ Երբ որ քաղաքացին ինձ հարց տվեց կենտրոն վարչական շրջանում քարոզարշավի ժամանակ, իհարկե թույլ չտվեց, որ մինչեւ վերջ այդ հարցին պատասխանեմ, բայց ասում էր, ինչ նկատի ունեք անկլավ ասելով։ Նկատի ունենք Արծվաշեն, նկատի ունենք Խեյրեմլի, Բարխուդարլի, այդ նկատի ունենք, որը բոլորը գիտեն, այսինքն ակնհայտ իրողություններ են դրանք։ Եվ մենք պետք է այդ հարցերի լուծենք, լուծենք, հասկանում եք, որովհետև ինչքան չլուծենք, դա դառնալու է մի կետ, որի եւ ներքին եւ արտաքին ուժերը օգտագործելու են Հայաստանը ավելի խոցելի դառնելու համար։ Եվ ես սա ինչի համար եմ ասում, որպեսզի այս թեմայի շուրջ նյարդը դուրս գա ընդհանրապես։ Դա սովորական աշխատանքային գործընթաց է, որովհետև սա մաս է նրա, որ այդ թվում Ջերմուկում, այդ թվում Տավուշի մարզում, այդ թվում մնացած տեղերում մեր տարածքները, որոնք մերն են, բայց մեր վերահսկո Արծվաշենը մերն է, բայց մեր վերահսկողության ներքո չի, այդ հարցերը պետք է լուծվեն, դե յուրե իրավական պետք է լուծվեն։ Եվ դե յուրե հիմնավորումն է, մենք այն ամենակարևոր դե յուրե հիմնավորումը քարտեզներն են, որով մենք սահմանազատումը իրականացրել ենք, որի մասին ես ասել եմ։ Դրանք 74-ից 78, ինչքան հիշում եմ, թվականի քարտեզներն են, որոնք անցել են այդ սահմանապահ տերմինաբանությամբ կամ սահմանային տերմինաբանությամբ հերթապահության ընթացակարգ, այսինքն ստացել են իրավական ուժ։ Այսինքն Ալմաթի հռչակագիրը հենված է այդ քարտեզների վրա։ Այո, մենք պետք է ասենք, որ դա կա եւ պետք է արտահայտենք, այդ թվում մեր քարտեզներում, ոչ թե ձեր ասած ձևով, այլ երևա, որ այդտեղ հարց կա, որին մենք պետք է անդրադառնանք։ Օրինակ, ընդդիմության ներկայացուցիչներից մեկը նախընտրական բանավեճի ժամանակ ասում էր, իշխանությունը փոխանակ գնա այս տարբերակով, գնում է այն տարբերակով։ Իշխանությունը երկու տարբերակով էլ գնում է։ Մենք ասում ենք, մենք չպետք է մեզ փակուղի մտցնել, ասելով, որ չէ, որ չէ, մենք մենակ այս տարբերակն ենք անում, որպեսզի այդ թվում արտաքին ուժերը դա օգտագործեն մեզ փակուղի մտցնելու համար։ Մենք ուզում ենք այդ թեմայի շուրջ եւ հանում ենք այդ թեմայի շուրջ նյարդը, որովհետեւ այդտեղ նյարդի խնդիր չկա, որովհետեւ իրավիճակը հայելային է։ Ինչ լուծում Արծվաշենի դեպքում կլինի, նույն լուծումներն էլ կլինեն մյուսների դեպքում։ Սրա մասին է խոսքը։ Եվ սա եւ էլի եմ ասում, ուզում եմ ձեր ուշադրությունը սրա վրա հրավիրեմ, որովհետեւ եթե մենք ասենք, գիտեք ինչ, չէ, այդ քարտեզում կա, բայց դա մեզ չի հետաքրքրում, մենք դրանով Ադրբեջանին հնարավորություն կտանք ասելու, որ հա, Ջերմուկի տարածքը քարտեզում կա, բայց դա մեզ չի հետաքրքրում, որովհետեւ մեր բանի տակ է, մեր կոնտրոլի տակ է։ Իսկ խաղաղության համաձայնագիրը եւ սահմանազատման կանոնակարգը ուրիշ տրամաբանություն ունի, եւ մենք պետքա մեր ստանձնած պարտավորություններին, տեքստին, բառին եւ ոգուն մնանք հավատարիմ։ Շնորհակալություն։ Աշխատողների հետ կապված ամեն ինչ կանենք, որպեսզի աշխատողների իրավունքները պատշաճ ձևով պաշտպանվեն։ Դե գիտեք, մի քանի օր է անցել, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի բոլոր աշխատողների իրավունքները հնարավորինս պաշտպանված լինի։ Այսինքն այդ մարդկանց շահերը չենք անտեսի։ Հաջորդ հարցը Սիվիկ։ Ինչ։ Շատ լավ։ Արարատ ցեմենտի հետ կապված է։ Այսինքն ինչ, Հիմա Արարատ ցեմենտի հետ կապված պրոցես կա։ Ես ասել եմ, որ ընդ որում դա ես ոչ թե քաղաքական հայտարարություն եմ արել, որից հետո դա եղել է, այլ քննությունը դա ցույց է տվել, գրություն ազդակ ա եկել կառավարությանը, որից հետո ես ասել եմ։ Ես Արարատ ցեմենտի աշխատողներին էլ խորհուրդ եմ տալիս եւ խնդրում եմ, որովհետեւ Արարատ ցեմենտը շատ շուտով լինելու է պետական։ Նշանակվելու է նույն ընթացակարգով կառավարիչ։ Եւ եկեք այսօր այնպիսի բաներ չանենք, որ վաղը մյուս օրը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի օրինակն եմ ուզում հիշեցնել։ Ես Կապանում զգուշացրեցի, ասացի, տեսեք, այն մարդիկ, ովքեր այսօր այլև պատվերով գործողություններ են անում, այդ մարդիկ ազատվելու են աշխատանքից։ Ես հունիսին ասեցի, այդ մարդիկ արդեն օգոստոսին բոլորը ազատված էին աշխատանքից, նրանց մի մասի դեմ քրեական գործ է հարուցված, նրանց մի մասն է դատվել է։ Ես ուզում եմ, որ պարզ լինի խաղի կանոնները, որ այդ մարդկանց մի մասն էլ միջև մի միջնորդավորված կամ ուղղակի միջնորդում է, որ վերականգնվեն աշխատանքի։ Ես էլ ասում եմ, չէ, հարգելիներս, այն ժամանակ հստակ կանոնը սահմանվել է։ Լսել եք ինչ եմ ասել։ Ես չեմ կարող, որովհետև այդ ասածը այդ թվում ժողովրդի առաջ ստանձնած պարտավորություն է, ես չեմ կարող դրանից նահանջել։ Հիմա նույնը խնդրում եմ Արարատ ցեմենտի հարգելի աշխատողներին։ Չմտնել դաշտեր, որ հետո տարիներով անընդհատ այս նույն ցիկլի մեջ մտնենք, նրանք ովքեր կանեն այդ կարգի գործողություններ, այսինքն, չգիտեմ, մարդկանց վրա ճնշում կգործադրեն եւ այլն եւ այլն, փորձելով նրանց մղել գործողությունների, ազատվելու են աշխատանքից։ Այո, սպառնում եմ ըստ էության։ Հաջորդ հարցը Սիրիկ։ Դուք նախորդ հարցի պատասխանից խոսեցիք նյարդից, նյարդը առաջացավ նաև լրագրողների շրջանում, որ կանգնած էինք, այսպիսի մի ընկալում առաջացավ, որ Տիգրանաշենը կփոխարինվի Արծվաշենով եւ այդպիսի որոշում կա վերջնական։ Կխնդրեի մի քիչ պարզաբանեիք այս հատվածը, արդյոք այդպիսի որոշում կա, թե նախորդ հայտարարություններն են մնում ուժի մեջ, որ դա սահմանազատման ընթացքում կպարզվի Ադրբեջանի հետ, այսինքն թե ինչ ճակատագրի կարժանանան անկլավները։ Եւ իմ հիմնական հարցը, պարոն վարչապետ, անդրադառնալով նորից ռուս պրանկերների կատարած զանգին, որը տարածվել է ռուսական հեռուստաեթերով, պարոն վարչապետ, 2018 թվականին հենց նույն պրանկերները նորից ձեր անունից զանգել էին այդ ժամանակ, կարծեմ Եվրահանձնաժողովի նախագահին այդ ժամանակվա, եւ հարցրել, խոսել էին հեղափոխությունից 2018 թվականին տեղի ունեցած, նրանց արևմուտքի իբր միջամտությունից կամ դրա բացակայությունից, հիմա էլ խոսում են եկեղեցու թեմայով նորից ձեր անունից։ Պարոն վարչապետ, դուք համարում եք, որ դա այդ պրանկերների ինքնագործունեության կամ հումորի համար արված գործողություն է, թե այնուամենայնիվ տեղավորում եք դա հիբրիդային այդ գործողությունների, պատերազմի կամ գրոհների կոնտեքստում։ Առաջի հարցի վերաբերյալ դուք երկու տարբերակ ասացիք, ոչ մի որոշում, ոչ մի պայմանավորվածություն չկա, բայց ասում եմ մենք արձանագրենք, որ հարց կա։ Եվ ձեր ասածի առաջի ոնց ձևակերպեցիք, սահմանազատման ընթացքում պետք է այդ հարցերը կարգավորվեն։ Ճիշտ ձևակերպում է նա, որ սահմանազատման ընթացքում պետք է այդ հարցերը կարգավորվեն։ Ինչու՞։ Որովհետև այն քարտեզները, որով մենք սահմանազատում անում ենք, այդ քարտեզների վրա այդ տարածքները արտահայտված են։ Մենք չենք կարող մկրատը բռնենք, այդ քարտեզը սենց կտրենք, ասենք այս հատվածը արտահայտվում է, չի, որովհետև դա չի բխում առաջին հերթին Հայաստանի շահերից։ Որովհետև եթե մենք քարտեզը, մկրատը վերցնենք, այդ կտրենք, Ադրբեջանն այդ մկրատը կվերցնի, Ջերմուկի հատվածը կկտրի, կվերցնի Տավուշի Բերքաբերի հատվածը կկտրի եւ տենց ուրիշ հատվածներ։ Սրա մասին է խոսքը, մենք պետք է առերեսվենք, որ հարց կա, հակառակ դեպքում այդ հարցերը անընդհատ դուք էլ չէիք տա, այսինքն սահմանազատումից առաջ էլ կա։ Իմիջիայլոց 99 թվականի բանակցային թղթերում այդ հարցերը բոլորը արձանագրված են։ Ուրեմն ոչ մի բան նոր չի։ Այսինքն հիմա էլ Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի բանը, փաստաթղթերը ամբողջը հրապարակված է։ Երբ որ դուք կարդաք, կտեսնեք այնտեղ անկլավների թեման կա, արծարծված է, ինչ կոնտեքստում, էական չի։ Բայց այնտեղ գրված է անվանե, անուններով նշված է, եւ Արծվաշենը, եւ մյուսները նշված է։ Այսինքն տենց ասել ոչ չկա այդ հարցեր, այդ տենց է, որ մեզ, ինչպես ասում են, ռելսերից դուրս են բերում։ Այդտեղ է, երբ որ մենք ասում ենք, վայ, չէ, չկա այդ հարցը, ի հայտ են գալիս միջնորդները միջազգային, երաշխավորները խաղաղության, ովքեր գալիս են, որ խաղաղության երաշխավորեն, հետո երբ որ իրանք գալիս են, որ խաղաղությունը երաշխավորեն, մեզնից խաբար են տանում Ադրբեջանին, Ադրբեջանից մեզ, մեկ էլ այնտեղ մի հատ կրակոց է հնչում, մեկ այդ կրակոցը դառնում է երկուս, երկուսը 4, 4-ը 50, 1000, 100, տենց պատերազմ է սկսվում։ Հարցը կա, եւ մենք պետք է հարցին առերեսվենք։ Եւ այստեղ մենք էլ մի քիչ դրա մասին ասում եմ, ինձ համար օրինակ տարօրինակ, բայց մյուս կողմից հաճելի փաստ էր, որ Ադրբեջանի անձնագրում էլ դրա մի մեջ էլ Արծվաշենը առանձին ձևով նշած է։ Ես կարծում եմ մենք էլ հայելային նման մոտեցում պետք է ցուցաբերենք մեր սոլիդությունը ի ցույց դնելու համար, ցույց տալու համար, որ մենք դե յուրե ինչ որ պարտավորվել ենք, անում ենք։ Բայց ուզում եմ հիշեցնել նաև, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ կանոնակարգում նշված է, որ այն դեպքերում, երբ որ դե յուրե իրավիճակը անհարմարություններ եւ խնդիրներ պետք է ստեղծի տարածքների մարդկանց բնականոն գործունեության եւ կյանքի համար, այդտեղ կողմերը կարող են գնալ օպտիմալացումների։ Շնորհակալություն։ Մի արձագանքեք դեռ։ Օպտիմալացումների, այդ չգիտենք, ոչ մեկ չգիտի, այդ թեմային չենք անդրադարձել մենք, չենք խոսել։ Դրա համար երբ որ տեղի կունենա, երբ որ կլինի տարբերակներ, այդ տարբերակներով մենք ժողովրդի առաջ հանդես կգանք։ Ես ընդամենը ասում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ այդ հարցը կա։ Այսինքն մենք արձանագրել ենք, որ այդ հարցը կա։ Այդ թվում նախընտրական շրջանում եմ արձանագրել, որ այդ հարցը կա։ Եւ հարցազրույցում եմ արձանագրել, եւ ասուլիսում եմ արձանագրել, եւ քաղաքացիների հետ շփումներում եմ արձանագրել։ Եւ երբ որ մենք ասում ենք այդ հարցը կա, դա ինչի համար ենք արձանագրում, որ լրացուցիչ դա չփորձեն դարձնեն էսկալացիոն կետ եւ դրա շուրջ կառուցեն էսկալացիաներ եւ էսկալացիոն տրամաբանություն։ Հա, մենք Հայաստանը տրամադրված է կառուցողական եւ մենք ես մտավախություն չունեմ, որովհետեւ էլ եմ ասում, իրավիճակը հայելային է, կա Արծվաշենը, կան մյուսները։ Ոնց Արծվաշենի լուծումը կտրվի, մյուսներին է նույն ձևի կտրվի։ Օրինակ այդ թվում նույն ճամբարակում ունեցած շփումների ժամանակ մարդիկ երկու տեսակետն էլ հայտնել են, այդ թվում արծվաշենցիները։ Մի մասը ասել է պետք է բան անել, հասնել նրան, որ գյուղը վերականգնվի եւ մենք գնանք ապրենք, եղել են մարդիկ, որ ասել են դե հիմա այսքան տարի անցել է, եկեք մի հատ լուծում գտնենք, տարածքի բալանսը չխախտվի, մենք էլ նորից հերթական անգամ բան չանենք, այսպես ասած, չտեղաշարժվենք։ Այսինքն երկու տեսակետն է կա, բայց դա հետագա քննարկման եւ համաձայնության հարց է։ Այս պահին պայմանավորվածություն, որոշում, ակնարկներ, թե ինչ ենք անելու, ոնց ենք անելու, չկա, գոյություն չունի։ Արձանագրումը այն է, որ այն քարտեզները, որ դրված են սահմանազատման հիմքում, այդ քարտեզներում այդ տարածքները արտահայտված են եւ ճակատագրական սխալ կլինի մկրատը վերցնել քարտեզների այդ հատվածը կտրել։ Դա կնշանակի մկրատը վերցնել քարտեզը կտրելու գործողությունը լեգիտիմացնել։ Մենք դրան չենք գնա։ Շնորհակալություն։ Պրանկերների մասին դե պրանկեր են, պրանկ են անում հիմա ինչ է, ես ինչ պիտի Շնորհակալություն։ Իրավաբաններ։ Անդրադարձակ նոր սահմանադրությանը, սահմանադրության 202-րդ հոդվածի առաջին մասի համաձայն նոր սահմանադրություն միայն կարող է ընդունվել հանրաքվեով, իսկ նախագիծը կարող է դրվել հանրային քննարկման միայն ազգային ժողովում ձայների 2/3-ով։ Կխնդրեմ ներկայացնեք, թե իրավական ինչ մեխանիզմներով եք հասնելու դրան, եթե այս պահին չունեք 2/3-ի շեմը, մեծամասնությունը, եւ երկրորդ հարցը, օրերս ՄԻԵԴ-ը Հայաստանի վերաբերյալ կարևոր նախադեպային որոշում էր ընդունել, որով արձանագրել էր, որ երկրի դատական համակարգում առկա են դատական վարույթների անհիմն ձգձգումներ եւ պարտավորեցրել էր Հայաստանին ստեղծել արդյունավետ փոխհատուցման մեխանիզմ։ Կխնդրեմ նաեւ նշեք, թե ինչ քայլեր են ձեռնարկվում այս ուղղությամբ, այս պահանջը կատարելու ուղղությամբ։ Շատ լավ։ Դուք իրավաբան նետից եք, ես իրավաբան չեմ։ Այդ առաջին հարցերով դեռ մեր իրավաբանները մեզ եզրակացություն, ինձ եզրակացություն չեն տվել, դրա համար ես չմտնեմ այդ թեմայի մեջ, որովհետև այդ հարցը կա, բայց եւ այդ հարցով մեր մասնագետները զբաղվում են, բայց այդ հարցի պատասխանը ինձ չեն տվել, որպեսզի ես էլ ձեզ տամ հարցի պատասխանը։ Ձգձգումների հետ կապված լիարժեք մինչև Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից արձանագրումը անելը մենք ենք տասնյակ անգամներով արել այդ արձանագրումները, բայց մեր վերջին աշխատանքային քննարկման ժամանակ արդարադատության նախարարը ինձ զեկուցեց, որ մենք հիմա արդեն ոնց որ ուժի մեջ են մտել այն օրենսդրական նախաձեռնությունները, որոնք դատավարությունների համար ժամկետներ են սահմանում։ Այսինքն մի քիչ շատ տենց կոշտ եւ արմատական քայլ է, բայց ես կարծում եմ ճիշտ քայլ է, որ ժամկետ պետք է լինի, որ մարդը կանխատեսել է լինի, քրեական դատավարությունն էլ, քաղաքացիականում, եթե չեմ սխալվում, ավելի շուտ էր լուծված այդ հարցը, հիմա նաև քրեականով կոնկրետ ժամկետներ են դնում, հույս ունենք դա կաշխատի։ Այդտեղ էլ պետք է իրավաբանները կարծիք ասեն, որ ես մեր ինստիտուցիոնալ կարծիքը ասեմ։ Հաջորդ հարցը՝ Միր։ Պարոն Փաշինյան, հունիսի 13-ին ֆեյսբուքյան գրառմամբ դուք աշխարհի 200 լավագույն բուհերի ուսանողներին հրավիրեցիք Հայաստանի պետական կառավարման համակարգում աշխատանքի։ Ինձ հետաքրքիր է, այս պահին կա արձագանքողներ, եւ քանի որ այնտեղ մանրամասնած չէր, ովքեր են այդ հրավերքի շահառուները, Հայաստանի քաղաքացիներ են, թե ազգությամբ հայեր, կամ գուցե այլ ազգի մարդիկ էլ կարող են լինել, եւ որտեղ եք նրանց տեսնում, թոփ մենեջմենտում, թե միջին օղակում, ինչպիսի մոտիվացիոն համակարգ ենք նրանց առաջարկելու, միգուցե հարկերից ենք ազատելու։ Եւ հարցի այլ ասպեկտը, այս առաջարկով դուք չեք գտնում, որ մենք կարող ենք նսեմացնել մեր տեղի հայկական բուհերի դերն ու նշանակությունը, ինչպես նաեւ այն շրջանավարտների, հազարավոր տղաների, աղջիկների դերը երկրի ներդրման գործում, հա, ասենք նրանք զինվոր են դառնալու, նրանք հպարտ հարկատու են, ու հիմա մենք ոնց որ նախապատվությունը տալիս ենք աշխարհի 200 լավագույն բուհերի ուսանողներին։ Շնորհակալություն։ Նախ այդ հայտարարությունը տրվել է հայերենով, ենթադրելով, որ Հայաստանի հայերի եւ Հայաստանի քաղաքացիների համար է, բայց պիտի ասեմ 800-ից ավել դիմում ա ներկայացվել, հայտ ա ներկայացվել, հիմնականում հայեր եւ Հայաստանի քաղաքացիներ են, բայց կան նաեւ օտարերկրացիներ, եւ մենք հիմա քննարկում ենք, ինչպես ասել եմ, որ որոշակի պրոցեսների արդյունքում գնահատականի արժանացած մարդկանց մեկ տարվա ընթացքում Հայաստանում աշխատանք կառաջարկվի։ Ինչ վերաբերվում է նսեմացնելու, որևէ մեկին նսեմացնելու միտում չկա, որովհետև Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգում տասնյակ հազարավոր մարդիկ են աշխատում ամենատարբեր օղակներում։ Եվ չեմ կարծում, թե 100 նոր մարդու ներգրավումը պիտի նսեմացնի որևէ մեկին։ Ինչի պետք է նսեմացնի։ Էլ չեմ ասում, որ մեր բուհերին հարգելի ոչ մեկ չի խանգարում, գոնե ես չեմ խանգարում աշխարհի լավագույն բուհերի 200-ում, 100-ում տեղ գտնել։ Ընդհակառակը, հենց ակադեմիական քաղաքի նախագիծը դրա համար է, որտեղ այսօրվա մեր բուհերը այդ ռեյտինգներում շատ ժամանակ տեղ չեն գտնում ֆիզիկական ենթակառուցվածքները միջազգային ստանդարտներին չհամապատասխանելու պատճառով։ Այսինքն այսպիսի հարցեր կան եւ մենք ակադեմիական քաղաքի նախագիծը հենց դրա համար ենք անում, որ մեր բուհերի համար զարգացման հեռանկարներ բացենք, էլ չեմ ասում, որ միջազգային բուհերի համար կան կոնկրետ ծրագրեր։ Այսինքն Հայաստանում շատ բուհ չկա, որ օրինակ անգլերենով կամ այլ տարածված օտար լեզվով բան ունի, ծրագիր ունի։ Եվ սա պրոբլեմ է։ Եվ այդ պրոբլեմը մենք պետք է լուծենք։ Իսկ առաջիկայում ես կարծում եմ արդեն իսկ կան մարդիկ, որոնց ես պատրաստվում եմ առաջիկայում հանդիպել եւ նրանց այդ թվում կքննարկենք, չեմ բացառում նույնիսկ բարձրաստիճան բարձր պաշտոններում նշանակելու հնարավորությունը։ Վերջին հարցը, շնորհակալություն։ Մոտիվացիոն համակարգի մասին ես ասել եմ նախորդ, այն որ կատարողականի գնահատման հիման վրա վարձատրության համակարգ ենք մենք ներդրել, դրա թաքնված նպատակներից մեկը նա էր, որ ի վերջո Հայաստանի պետական կառավարման համակարգում բարձր որակավորման մասնագետների աշխատանքի համար լինեն ավելի գրավիչ պայմաններ, որպեսզի այսօր էլ են բարձր որակավորում ունեցող շատ մասնագետներ պետական կառավարման համակարգում աշխատում, բայց դա մի տեսակ նրանց համար զոհողություն է դառնում, որովհետև մարդը կարա օրինակ ստանա 2, 3, 4 միլիոն դրամ աշխատավարձ, գալիս է միլիոն դրամ աշխատավարձով շատերը ուզում են, բայց չեն կարող աշխատել, որովհետև վարկային պարտավորություններ ունեն եւ այլն եւ այդպես շարունակ։ Իսկ այդ մարդկանց աշխատանքից ո՞վ է շահելու։ Հայաստանի քաղաքացին, որը բազմաթիվ բողոքներ ունի, այդ թվում պետական կառավարման համակարգի աշխատանքի որակից։ Եվ մեր փորձը ցույց է տվել, որ երբ որ մենք ներդրում ենք անում այդպիսի, քաղաքացին ունենում է արդյունքներ։ Եվ այդ արդյունքները այսօր արդեն կոնկրետ են։ Եթե կատարողականի գնահատման հիման վրա վարձատրության համակարգը չներդրվեր, կամ տենց չասեմ, պոզիտիվ ձևակերպեմ, այդ համակարգը ներդրվեց, մենք ունեցանք ինչ, ունեցանք առողջության ապահովագրության համակարգի ներդրում։ Մի բան, որ 8 տարի քննարկում էինք տենց, եւ ի վերջո եկանք եւ այսօր կարող ենք ասել, որ այդ համակարգը այլևս անշրջելի է։ Իմիջիայլոց ասեմ, որ ընդդիմադիրների ահազանգերը, թե ընտրություններից հետո հեսա առողջության ապահովագրության համակարգը չեղարկում են, եւս մեկ անգամ ուզում եմ վերահաստատեմ, որ դա անհեթեթություն է, ոչ միայն չի չեղարկվելու, այլև ընդհակառակ ավելի է ընդլայնվելու եւ ավելի արդյունավետ է դառնալու։ Ունեցանք կանխատեսվածից ավել տնտեսական աճ եւ այլն, եւ կանխատեսվածից ավելի բարձր ցուցանիշներ, եւ դա այդ թվում նրա համար է, ոչ թե նրա համար, որ մարդիկ շահամոլ են, այլ կատարողականի հիման վրա վարձատրության համակարգի առանցքային պատճառը հետեւյալն է. ունենալ իր աշխատանքի վրա գերկենտրոնացած պաշտոնյա, գերկենտրոնացած, որ այդ թվում կենցաղային այն մանր-մունր հոգսերը անընդհատ պաշտոնյային չզրկեն, չշեղեն իր աշխատանքից։ Գերկենտրոնացած պաշտոնյա, որը զբաղված է իր աշխատանքում եւ կենտրոնացած է իր աշխատանքի վրա։ Դրա արդյունքները մեր ժողովուրդը այսօր արդեն տեսնում է։ Եվ ես մի քանի օրինակ թվարկեցի, եթե պետք կլինի, այլ առիթներով կշարունակեմ։ Մի ժամը լրացավ, շնորհակալ եմ։